Ռոզա, իմանաս ինչ ա եղել։ Ինչ որ մեկը պուլպուլակից ջուր ա խմել ու ջուրը չի փակել։ Ա, չէ, աղջի, Գուշակի հենց նոր Արամեստանից ով դուրս եկավ։ Սիլվա Հակոբյանը։ Ռոզա, Սիլվա Հակոբյանը ինչ գործ ուներ Արամեստանը։ Ինչ իմանամ, Սաքո, կարող է Սիլվա Հակոբյանի պապան Արամի ընկերն ա։ Ա, չէ, Ռոզա։ Հենց նոր Արամեստանից դուրս եկավ Աննան։ Ո՞ր Աննան։ Էն Լիլիթի Աննան, այն որ տղա ա։ Հա, այն որ մեր տղու մրցակիցն ա։ Այդքան բան արեցինք, գլխին սարքեցինք, որ էս կողմեր էլ չերևա, այսօր տենամ շվշվացնելով էդ հիմա Արամեստում։ Բարև ձեզ։ Վայ, բարև ձեզ, բարև Աննա ջան, ո՞նց եք, Արամս ո՞նց ա։ Լավ, լավ, հերիք ա, հա։ Ուրեմն մեզ տալիս եք աման լվանալու հեղուկ, հատակը մաքրելու միջոցներ, կահույքը մաքրելու միջոցներ, էլ ինչ պիտի վերցնենք, ձեռնոց, խոզանակ, սոդա, աղ և 2 կիլոգրամ միրգ։ Մամ, միրգ ինչի համար ա։ Ոնց ինչի համար։ Դու գործ ես անելու, ես մի բանով պիտի զբաղվեմ, թե ոչ։ Էս ամենի համար կվճարես ու կգաս։ Կոլոնա ա լինելու ու ահավոր կինո։